Մենք շաբաթվա ընթացքում բացահայտում արեցինք եւ պնդում իրականացրեցինք, որ քաղաքապետարանը սկսել է շինթույլտվությունները, ինքնական կառույցի օրինականացման որոշումները տրամադրել որոշակի գործարքների դիմաց, եւ մատնանշեցինք, որ այդպիսի մի գործարք եղել է նաեւ նախկին հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսանյանին պատկանող կազմակերպության հետ։ Քաղաքապետը հերքեց ասելով, որ չի եղել գործարք ոչ Ալեքսանյանի հետ, ոչ իր հետ փոխկապակցված անձանց հետ։ Այնուհետև հրապարակեց ցուցակ, որտեղ հստակ առկա էր Ալեքս Հոլդինգի անվանումը, որը, գիտեք, պատկանում է Ալեքսանյանների ընտանիքին, բայց խնդիրը այստեղ ոչ թե այն գույքն է, որը տրվել է քաղաքին, այլ այն, որ Սամվել Ալեքսանյանի կնոջը պատկանող Օհանով 15.1 հասցեում գտնվող 5800 քառակուսի մետր շինությունը, ինքնակամ շինությունը, օրինականացվել է Հայկ Մարությանի կողմից նոյեմբերի 4-ի որոշմամբ այդ 3 աղպատար մեքենաների դիմաց։ Ընդ որում, այդ գործարքը իրականացվել է արտոնյալ պայմաններով եւ ժամանակահատվածի տեսանկյունից, եւ երբ նայում ենք, թե երբ է դիմումը մուտքագրվել, երբ է օրինականացման որոշումը ստացվել, այն համընկնում է այն ժամանակահատվածի հետ, երբ քաղաքապետարանին տրվել են այդ 3 աղպատար մեքենաները։ Խոսքը գնում է Օհանովի փողոց 15.1 հասցեի մասին, որտեղ սեփականություն իրավունքով քաղաքացի Շողերինա Ստեփանի Մկրտչյանին պատկանող հողամասում գտնվող ինքնակամ կառույց կա, որը դիմում է, իրենք դիմել էին, որպեսի օրինականացնեն։ Ես ուզում եմ ասել ընդհանրապես իր երևանցիներ, որ Երևան քաղաքում գոյություն ունեն ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր ինքնակամ շինություններ, այսինքն ապօրինի շինություններ, որոնք կատարվել են իրենց սեփական հողում առանց շինթույլտվության եւ այլն, եւ գոյություն ունի կառավարության 2006 թվականի 912N որոշումը, որը ասում է, որ եթե քաղաքացին ունի ինքնական շինություն, արդեն ունի իր հողամասի վրա եւ գալիս է դիմում է քաղաքապետարան, որպեսի օրինականացնի, ապա օրենքի ուժով քաղաքապետարանը պարտավոր է այն օրինականացնել կամ քանդել, եթե ինչ որ նորմերի խախտում կա։ Այստեղ ուրեմն ճարտարապետական մեր վարչությունը տվել է եզրակացություն, որ ոչ մի նորմերի խախտում չկա, եւ այս որոշումով այս հաստիով գտնվող ինքնական շինությունները, որոնք իրենց սեփական հողի վրա են, օրինականացվել են, երբ որ այս ինքնական շինությունները այդ օրինականացվել են, իրենք մուծել են այս օրինականացման համար ուրեմն 22.841.780 դրամ, եւ կարծում եմ այս մուծումը բավականին մեծ մուծում է, որը գալիս է Երևանի բյուջե, եւ շատ տարօրինակ կլինի, որ սրանից հետո դեռ հələ ինչ որ մեկը ուզենա հատուկ նրա համար, որ ես օրինականացնի ինչ որ նվերներ տա։ Ամսի 4-ին քաղաքապետը բացակայել է երկրից, եւ իր նախնական արձակուրդի եւ լիազորությունները իր առաջին տեղակալին փոխանցման որոշման մեջ նշված էր, որ նա պետք է այդ օրը արդեն վերադարձած լիներ եւ կատարեր իր լիազորությունները։ Այդ օրը պարզվում է, որ քաղաքապետը չի վերադառնալու, սրա մասին մամուլում հրապարակումներ կան, եւ այդ օրը քաղաքապետանում կեղծվում է փաստաթուղթ իր արձակուրդ գնալու եւ լիազորությունները այլ քաղաքապետի տեղակալին, ոչ առաջինին, վերապահելու վերաբերյալ։ Ես այս մասին հրապարակավ հաղորդում եմ տվել հանցագործության մասին, ակնհայտ մատնանշելով, որ այնտեղ փաստաթուղթը կեղծված է, թող դատախազությունը ուսումնասիրի, եթե ցույց տա, որ դա մեկ որոշում չէր, այլ երկու առանձին որոշումներ էր, կամ ապացուցի մեկ որոշման օրինականությունը, ես ներողություն կխնդրեմ։ Ասվել էր, որ գիտեք, քաղաքապետը դեպ արձակուրդում է, ես իրոք ամսի 4-ին արձակուրդ էի, եւ սա ստորագրվել է իր կողմից, եւ սա չի ստորագրել Հրաչյա Սարգսյանը, որ առաջին տեղակալն է իմ, եւ չի ուզեցել ստորագրի, որովհետեւ սա շատ վատ փաստաթուղթ է, դրա համար չի ստորագրել եւ ստորագրվել է քաղաքապետի կողմից, անգամ երբ որ ինքը արձակուրդում էր գտնվում։ Խնդրեմ, սա որոշումը բնօրինակ, եւ սա Հրաչյա Սարգսյանի ստորագրությունը, որը հենց Հրաչյա Սարգսյանն է ստորագրել, եւս մեկ ապա տեղեկատվություն։